Մենք այժմ գտնվում ենք Երևանի պետական համալսարանի ակադեմիական նվաճումների կենտրոնում, որը կահավորվել է ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությանը կից, ֆրանկոֆոնիայի համալսարանական գործակալության կողմից։ Ինչպես տեսնում եք, այս լսարանը ապահովված է ժամանակակից բոլոր միջոցներով, այստեղ ընթանում են շատ հետաքրքիր հանդիպումներ այլ համալսարանների ամբիոնների հետ, օրինակ մենք տեսակապ ենք ունեցել Լիլի համալսարանի հետ, Մարսելի համալսարանի հետ, Էքս-Պրովանս, Էքս-ան-Պրովանսի համալսարանի հետ, եւ ակնկալվում է մի հանդիպում Մոնպելիեի համալսարանի դասախոսների հետ, եւ այդ շփումները ուսանողների եւ դասախոսների միջև շատ մեծ արդյունքներ են տալիս։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունը օժտել է նաև համակարգիչներով եւ կարողանում ենք բավականին շատ աշխատանքներ կատարել ցանցային եւ հնչյունաբանության եւ տարբեր թարգմանություններ եւ այլն։ Լսարանի տեխնիկական հագեցածությունը բոլորովին չի զիջում եվրոպական մակարդակի համալսարանների տեխնիկական հագեցվածությունը, եւ մենք կարողանում ենք օգտվել ժամանակակից բոլոր ուսումնառության համար նախատեսված մեթոդներից։ Իհարկե նման լսարաններ շատ են նպաստում ուսումնառության բարձր մակարդակի վրա։